Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, եթերում Ազատ Շփումն է։ Դե ինչ, այսօրվա հաղորդումը բաժանել ենք մի քանի մասի, հիմնական թեմաները հետևյալն են լինելու։ Երեկվա Երևանի քաղաքապետանի ավականու հետ տեղի ունեցածը, քաղաքապետ ավականին էր, լինելու է բնականաբար Արցախից ռուս խաղաղապահ կոնտինգենտի անսպասելի հանկարծ դուրս բերումը և տարածաշրջանային որոշ թեմաներ, իհարկե ժամանակ մնալու դեպքում կփորձենք անդրադառնալ նաև, թե ովքեր են կազմակերպիչները Տավուշում որոշակի հակապետական գործունեության, ինչու հանկարծ սրբազան Բագրատը, սրբազնունի Բագրատյոնը վերցրեց իր ձեռք այդ շարժումը, ինչ երազանքներ կան եւ այլն եւ այսպես շարունակ։ Իհարկե փորձելով այնպես անել, որ ձեզ շատ չհիասթափվեցնել մեր հայ առաքելական սուրբ եկեղեցուց։ Գնանք առաջ, ուրեմն երեք ավականու նիստի ժամանակ կրքերը թեժացան ու թեժացան, գիտեք, կարող են թեժանալ, նորմալ է, երբ որ քննարկումներ են, բայց երբ որ միտումնավոր լինում են վիրավորական արտահայտություններ, միտումնավոր լինում են մանիպուլատիվ հայտարարություններ, այստեղ արդեն, երբ որ դու դասիրակված մարդու նման փորձում ես հանգիստ տանել, հակադարձել 1, 5, 10, դու էլ մարդ ես, մարդկային գործոն գոյություն ունի ու արդեն մի պահ պայթում ես, որովհետև հավատաց ասեք, որ եթե օրինակ ձեզ ասեն շան նման հաչում եք, չգիտեմ ինչ եք անում, խոլերա եք, ինչ եք, այսպեսի բաներ ասեն, դժվար թե դուք երկար համբերատար մնաք։ Իսկ իրականում ինչ էր տեղի ունենում, խոսքը դարձյալ թեղիների մասին էր, երբ որտեղ որ մի կին, ով 18 թվականին կամ 16 թվականին հայտարարում էր, դարձյալ մեջբերումներ էր անում գիտական, չգիտեմ ինչերից, ու ասում էր, որ քաղաքի բոլոր թեղիները պետք է վերացվի և փոխարինվի այլ ծառատեսակներով, ինչին որ կարելի ասել, իհարկե այսպես անզեն աչքով էլ տեսնում ենք ու կարող ենք համաձայնել, առավել ևս երբ որ ներկայացվում է, որ 40-50-ականներից տնկած ծառեր են, իսկ քաղաքային պայմաններում ամեն ծառ, որ այդքան երկար կարող է ապրել, հանկարծ հիմա հայտնվել է Անդրանիկ Թևանյանի խմբակցությունում, իմիջիայլոց Անդրանիկ Թևանյանը մարդ, ով որ օտար երկրում ռուսամետ, ադրբեջանամետ պոլիտոլոգների կոշիկներն էր լիզում ու նրանց առաջնված տասնում էր իր պետության, եթե իհարկե նա գիտի, որ պետություն ունի, լեգիտիմ ղեկավարին, լեգիտիմ ընտրված ղեկավարին, այսինքն ժողովրդի ընտրությունն էր դնում ադրբեջանցիների կոշիկի տակ ըստ էության, սա իր քաղաքական թռիչքն է ամենաբարձր, ու իր խմբակցությունը երեք հայտարարություններ անում, այն էլ այսպիսի տոնով, որովհետև գիտեն ճիշտ չեն։ Եթե մարդը ճիշտ է, փորձում է հնարավորինս շահագրգռված է դիմացինին իր պատկերացրած, իր սկզբունքային ճշտի մեջ տեղավորելու համար, գնա անգամ որոշակի զիջումների, այսինքն լինի համբերատար, հնարավորինս խուսափի այնպիսի բառամթերքից, որոնք որ կարող են դիմացինին վիրավորել, որովհետև վիրավորանքը ընդհատում է խոսակցությունը, թույլ չի տալիս շարունակվի, և մենակ այն մարդը, ով որ սխալ է, այնի է դրան ձգտում, ինչը որ արեց ըստ էության Մայր Հայաստան Դաշինքը, ափսոս էս գեղեցիկ անունը, որ նրանց վրա, նրանց խմբակության վրա, դե նրանք ամեն սուրբ բան են փորձում պղծել, դա արդեն վաղուց մեզ համար գաղտնիք չի։ Ուրեմն թեղիների հետ կապված ես ընթերցել եմ, էլ նյութեր էլ կան, կարող եք դիտել, 40-50-ականներից ընդհոփ մինչև 35 թվից կան տնկված ծառեր, ինչպես է եղել են ժամանակ, շենքը կառուցել են, ծառերը տնկել են, դրա համար ամեն շենքը կառուցելու ծառերը տնկել են, որովհետև դա ընդհանուր բանի մեջ է, նախագծի մեջ է, բայց և դա է նաև պատճառը, որ տարբեր վայրերում տարբեր ծառեր են, տարբեր տարիքի ծառ են, պատճառներից մեկը։ Երկրորդ, այն ժամանակ չեն կարողացել բերել նորմալ քաղաքին հարմար ծառեր և անտարտտեսությունից, դե երկրորդ համաշխարհային պատերազմ, անտարտտեսությունից ինչ որ կարողացել են, ժամանակավոր վերցրել են, դրել են, մինչև մոտ ապագայում կփոխարինեն, ու այսպես տենց չեն փոխարինել, դե սովետական միությունը տենց հարմար չի գտել դրան անդրադառնալու, մանավանդ որ երբ որ երիտասարդ էին որոշակի սաղարթն ու բանը առողջության տեսանկյունից էլ դեռևս առողջ էին թողել էին, բայց
Վերջին 35 տարիներին, գոնե անկախության տարիներից հետո, լավ, չենք ասում, մենք էլ պատերազմ տեսանք, չէ՞, առաջին Արցախյան ճակատամարտը, եւ դրանից հետո գոնե պիտի մենք ոչ թե Երևանի կենտրոնում վեր խորանային սեփական դաչաների տների պարիսպները, այլ նաև դա պիտի փոփոխվեր, բայց քանի որ նրանք խորապես հազար ներողություն թկած ունեին քաղաքացիների վրա, իրենք զբաղված էին այլ աշխատանքով, եւ կանաչապատումը գնացել էր երկրորդ պլան, երբ որ ասում էր, օրինակ, Տարոն Մարգարյանի մոտ խոսում էր կանաչապատումից, այդ մարդը գնում ծաղիկ էր բերում դնում, ընդ որում նա ստեղ էր, որ չէր էլ բռնում, այդ ծաղիկը չէր կարող այդտեղ ապրել, հասկանում եք, եւ այս նույն մասնագետ կոչեցյալները այսօր դուրս են եկել, այս ինչ է կանում, իսկ սակուրաները ծաղկել են, եւ արի ու տես, որ շատերին դուր են գալիս, շատերը իրենց կարծիքը փոխել են, խոսքը մեն սակուրան չի, առհասարակ ժողովուրդ ջան միած սահման գոյություն ունի, կան ծառներ, որոնք որ քաղաքային պայմաններում երկար են ապրում, քաղաքում փոշին, թունավոր բաներ, արտանետում շատ շատ են, ամեն ծառ չի, որ կարելի է քաղաքում տնկել, եւ նաեւ դա է պատճառը, որ մայրաքաղաքում նույն պատղատու ծառները չեն իրենց բերքը այնքան համեղ չի լինում, ոնց որ օրինակ Արարատյան դաշտավայրում, ոչ թե դաշտի խնդիրն է, Երևանն էլ Արարատյան դաշտավայրի մի հատվածը, այլ քաղաքային պայմանների խնդիրն է, ես հատ ու կենդ բաներ ա ստացվում, թութը թե կուզես ա շուտով կլինի, մի խոսքով, բայց Հայաստան, մայր Հայաստան դաշինքը մայր Հայաստան դաշինք չէր լինի, եթե իր սխալը չփորձեր վիրավորական լեքսիկոնով առաջ տանել, այս ամենը ինչը ձեզ արդեն ներկայացրել ենք, եւ հասավ ընդհուպ նրան, որ շունա հաճախ մին փչի արտահայտությունը, որը դուրս էր տվել ավական ու ներկայացուցիչը, այդ նույն ձևակերպմամբ ու շատ տեղին կրկնեց նաեւ քաղաքապետ Տիգրան Ավինյանը, սա ինչ վերաբերվում էր ավականու նիստին, եւ կհորդորենք առհասարակ, քանի որ մեծ հաշվով այնտեղ քաղաքացիական պայմանագիրն էլ հանրապետությունն էլ իրենց կոռեկտ են դրսևորել միշտ ու կառուցողական, մեծ հաշվով իրենք են ավել շատ այս կողմ են, եւ 30 հազարանոց քաղաքապետարանի աշխատակազմի մեջ այդ 35 հոգանոց թիմն է, որ փորձում է քաղաքական մասը ապահովի, ու այնտեղ արդեն մնացածը, ով ինչով զբաղված, բոլորս շատ լավ գիտենք, դուրս գան, սրեն, ինչ-որ բաներ անեն, սա սրանից անցնենք, գանք խաղաղապահ կոնտինգենտին ռուսական, տեսեք, այն որ հեռանում են դադի վանքի կողմից, արդեն հեռացել են, չգիտենք ամբողջությամբ կգնան թե չէ, իսկ ինչու չգիտենք, չէ՞ որ օրինակ նոյեմբերի 9-ի պայմանագիրը երկկողմ, ու պետք է որ առաջինը մենք, կողմերից մեկը մենք ենք, առաջինը մենք պիտի տեղեկացված լինենք, բայց արի ու տես չգիտենք, իսկ ինչու չգիտենք, որովհետև սա գերտերության կապրիզներն են մեր հին լավ բարեկամի, որը արդեն որերորդ անգամ լուր հեռանում է, չգիտենք, որովհետև նրանք տևական ժամանակ փորձեցին համոզել, որ իրենք են փրկիչները, չգիտենք, որովհետև իրենք չգիտեն ինչ պիտի, ինչ գործառույթ պիտի իրականացնեին, եկան, ուղեկցեցին Արցախի հայությանը դեպի մայր Հայաստան, դատարկմանը, էթնիկ զտմանը ունեցան իրենց մասնակցությունը, տևական ամիսները իրենց մոտ գրառումներ չկան, այսինքն ինչով են զբաղվել, ամեն, գիտեք ոնց ասած, զինվորականությունը ամեն օր իր ծառայությունը բլանկի վրա լինում է, ընդհուպ միջև դնևալնին, երբ բան, երբ փոխվեց ժամով, ամեն ինչով քանի ամիսա ոչ մի բան էլ չէին անում, մեծ հաշվով իրենց գործը արել են, եւ սրա մասին էին պայմանավորվում նաեւ դեռ պատերազմի ժամանակ, դեռ պատերազմից առաջ ռուսական ներկայացուցիչները ադրբեջանական ներկայացուցիչների հետ, այդ սրա մասին էին պայմանավորվում, որ ինչ որ պահի, ինչ որ այս նմանատիպ գործողությամբ կփորձի օգտակար լինել, որովհետեւ այս Շայգուն եւ բանը Թուրքիայի ղեկավարը ռազմական գծով համատեղ ասուլիս դրա համար էին տարածած, որ 44 օրյա պատերազմը համարում էին ուղիղ տեքստով հարավային Կովկասում հիանալի ստացված օպերացիա,
Այսինքն, իսկ այդ օպերացիան հո պատերազմի ընթացքում չի նստել, գրել, ջնջվել, գնացել, եկել, չէ, դրանից շատ առաջ։ Եվ այս վերջին շրջանում հասկանալի է դառնում նաև, ինչի են այդքան զախարովաները Դայլայլում բանով, հեռուստատեսությամբ։ Մեծ հաշվով որոշ հաղորդումներ փակելուց հետո դա էլ երևի իր ազդեցությունն ունեցավ, տեսան, որ հայ ժողովրդի վրա չեն կարող։ Հետո այստեղ իրենց սաթելիտները փորձում էին ներկայացնել, հիմա էլ վստահաբար հեսա այս խաղապահները, որ գնում են, ասելու են մեր իշխանություններն են մեղավոր։ Դա նորմալ է իրենց պարագայում, կապիտուլյացիոն կոալիցիայի իմիջիալոս Վահագնը Ալեքսանյան ներմուծեց այդ խոսույթը, ինչին ես համաձայն եմ, ամբողջովին ընկալելով այդ խոսույթը, ես սիրով այսուհետ այդ բառը կօգտագործեմ, կապիտուլյացիոն կոալիցիա, այս երկու խմբակցություններին և նրանց սաթելիտներին։ Կապիտուլյացիոն այս կոալիցիան այստեղ փորձում էր անընդհատ առաջ տանել այն թեզը, որ Հայաստանի և Ռուսաստանի հարաբերությունները փչացած են, և այդ փչացած լինելը գալիս է այսօրվա իշխանությունների սխալ քաղաքական վարկագծից։ Եվ որ անընդհատ սա են փորձում ամեն դետալի մեջ, ոտքես դնում, այ որովհետև, ոտքես դնում, այ որովհետև, ամեն ինչը, բոլոր իրենց խոսող գլուխներով, իրենց կայքերով եւ այլն, այ այս թեզն են անընդհատ առաջ տանում։ Եվ տեսնելով, որ արդեն խաղապահները գնացին, ես չգիտեմ ինչ տեղի կունենա, սրանք էլ ասել են, այ որովհետև դուք փչացրել եք Ռուսաստանի հետ հարաբերությունները, եւ դեռ ես չեմ տեսել որևիցե ընդդիմադիր կոչվող այդ կապիտուլյացիոն կոալիցիայի ներկայացուցիչ, ով կասի, որ այո, ռուս խաղապահի աչքի առաջ եղել է էթնիկ զտում եւ նա ունի մեղավորության իր բաժինը։ Ես չեմ տեսել այս ծայրահեղ ազգայնական ուժերի մեջ որևիցե մեկին այդ նախադասությունը անելուց։ Կխնդրենք, եթե կդիտեք այս հաղորդումը, անպայման հաշվի առնեք, և հաջորդ նիստերից որևիցե մեկի ժամանակ, որևիցե մեկը այս ձևակերպումը ասեք, ո՞նց են ձեր լրագրողները գարշացում, ինչու՞ չեք ասում լեռնային Արցախ, այ դուք Արցախ բառից խուսափում եք, այ դուք էլ ոնց որ խուսափում եք այս բառը ասելուց, այնտեղ չեն խուսափում, բազմիցս ասել են, ասում են ու դեռ ասելու են, ի տարբերություն ձեզ, որովհետև ձեզ համար Ղարաբաղը Ղարաբաղ մնաց, Ստեփանակերտն էլ Խանկենդի, և դրա պայծառ ապացույցն է Ռոբերտ Քոչարյանի մակ ուղարկած քարտեզները, որտեղ որ դու քո ձեռով, ու քո ձեռով ասելով գրիչով չէ էլի, քո ապարատով, ինչ են գրում, այստեղ գրեք Խանկենդի, փնտրեմ, որը հետո եկավ մի քանի տարի անց աշխատեց մեր դեմ, դե որ Խանկենդի է, բա մեր Խանկենդի հետ ինչ գործ ունեք դուք, այն որ ասում ինչ ասում ենք նախկիններն են մեղավոր, բա տենց է եկել, տենց այդպես է եկել։ Հիմա ինձ հետաքրքիր է, ես նայելու եմ, տեսնեմ վերջը այս խաղապահ կոնտինգենտի անձնակազմը, ղեկավար, ինչ-որ հայտարություն անելու է, չի անելու, ինչ է խոսելու, մինչև այսօր ինչ են արել, որովհետև դատարկ են, բլանկները դատարկ են, ու մենք դա գիտենք, ու ինչ ասեն, բաց այդ ստելու են, բաց այդ, եթե ստում է ռազմավարական դաշնակից հետ, այսպես ասած, դա մի բան է նշանակում, որ նա վաղուց կես դավաճանել է։ Եկեք դեռ ընկերական հարաբերությունների մեջ, հա, վերցնենք, երկու ընկեր, ինչի համար պետք է մի ընկերը շահագրգռված լինի, մյուս ընկերոջ համար օրհասական մի իրավիճակում ստի, որովհետև պատրաստվում է նրան թողնել կամ դավաճանել նրան, կամ ծախել, վաճառել, ինչ-որ մի բան անել, արդեն միտքը պխտոր է, սա ամենաբնական բանն է, որ տեղի է ունենում, իհարկե ցավալի, բայց բնական իմիջիալոս։ Նաև երևի թե տարածաշրջանային այս նույն Վրաստանի թեմաները, տեսնում եք ոնց է հանրությունը պայքարում իր համոզմունքները հաստատելու համար, այ մեզ նման տաքարյուն ժողովուրդ են, չէ, զգայուն ժողովուրդ են վրացիները, եկեք այսպես նայենք, շատ դեպքերում ասում ենք, դե իրենք վաղուց էինք գնում դեպի արևմուտք,
Դրա համար այնտեղ արդեն այսօր որ մտնում ես Վրաստան, տեսնում ես այդ փոփոխությունները։ Իմիջայլոց գոյություն ունեն նկարներ դո ի պոստլե, էլի ասենք, մինչև ռուսների ժամանակ եւ մինչև ռուսների գնալը, սովետի ժամանակ եւ սովետի գնալուց հետո։ Նո սովետի չէ, ավելի ուշ ռուսների հենց։ Ուրեմն համբերատար է ժողովուրդը ձգելա, համբերատար քայլ առ քայլ միտեղ սխալվելա։ Ինչ որ պահի աշխատել են իր հետ, ոնց որ հիմա Հայաստանում են աշխատում եւ կարողացել են կառավարության ազգային ժողով ներմուծել ռուսամետ ուժերի։ Ովքեր էլ որ տեսնում եք, ասած փոքրիկ փոքրիկ քայլերով փորձում են քանդել եվրոպական Վրաստանը։ Եվ հանրությունը այստեղ անկաշ չի սրան նրան հայհոյելով։ Հանրությունը դուրս է եկել պաշտպանելու իր եվրոպական իրականությունը եւ առհասարակ աշխարհագրորերն էլ մոտավորապես այդպես։ Այո, Հայաստանը Եվրոպայի արևելյան դարպասն է։ Ինչի կներեք, էլի առհասարակ Հայաստանը շատ իր աշխարհագրական դիրքում այնպեսինն է, որ շատ տերությունների համար է դարպաս հանդիսանում։ Ուղղակի մեր օրինակ ծնողներին սովորեցնում էին դպրոցում, որ Հայաստանը Սովետական Միության կամ Կովկասի հարավային դարպասն է։ Իրանում կարող էին սովորեցնել, որ Հայաստանը իրենց հյուսիսային դարպասն է։ Ասիական երկրներում սովորեցնում էին, որ Հայաստանը արևմտյան դարպասն է։ Իսկ արևմուտքում սովորեցնում են, որ Հայաստանը իրենց արևելյան դարպասն է, որովհետև մոլորակի կենտրոնում է։ Եվ այս ուժերի, շահերի բախման կենտրոնում է։ Բայց այս ուժերի նաև հետաքրքրասիրության կենտրոնում է նույնպես։ Նայած թե դու քո կենտրոնում լինելուն ոնց կվերաբերվես ու ինչպես կօգտագործես այդ փաստը, այդ հանգամանքը։ Եթե դու ոնց որ անցյալ 70 տարիներին բանի Սովետական Միության քեզ սրսկեն բաներ, որ դու այ եթե ռուսը չլնի դու կկորչես, այ եթե գիտեք Իմիջայլոց վրացիներին էլ են այդպես սովորեցել, որ ռուսը չլնի թուրքը վրացիներին կուտի։ Իհարկե Վրաստանում թուրքական բիզնեսն է շատ, կամ բայց այդ ամենը կառավարելի է, արդյունքում հարստանում է պետությունը, լավ ապրում ժողովուրդը, եւ այդ ամենը վերահսկելի է, իրար չեն ուտում, ուտողը դարձյալ ռուսն է։ Եվ գիտեք ինչ գոյություն ունեն ոչ բան, ավելի այլ շահեր, էլի ռեգիոնալ շահեր, հասկանում եք, նենց չի որ փրկչի այդ կերպարը կամ փրկչի այդ վերանայումը, վերամաքրելը, փորձեր անել այդ ուղղությամբ կարող է փրկել փրկչի դեմքը։ Ոչ, ռեգիոնալ շահեր գոյություն ունեն։ Հիմա մենք այդ կենտրոնում ենք, մենք նայում ենք արևելքի ու արևմուտքի մեջ բացի հակադրությունները, իսկ ինչ համադրություններ կան, իսկ մենք կենտրոնում ենք, եկեք դա օգտագործենք։ Հյուսիսի ու հարավի միջև ի՞նչ կա, եկեք, ըստ էության խաղաղության խաչմերուկը հենց դրա մասին է, որ մենք որպես պետություն փորձում ենք ոչ թե հակադրելի հակադրվող շահերի էպիկենտրոնում հայտնվել, այլ համադրվող շահերի էպիկենտրոնում հայտնվել որպես պետություն։ Մինչև այսօր մենք պիտի հայտնվեինք հակադրումների էպիկենտրոնում, որովհետև պետություն չենք, որովհետև մասնավոր տարածքների ենք վերածվել։ Այսօր պետության դերը այնքան է ամրանում ինքնիշխանությունը ամեն կայլով, այսօր աշխարհին առաջարկում ենք մեր խաչմերուկներ ու աշխարհի տարբեր ուժային կենտրոններից, դիվանագիտական ուժային կենտրոններից կամ ազդեցիկ ուժեր համարում են, որ դա լավագույն առաջարկներից մեկն է, շատ լավ առաջարկ է, ընդ որում կան նաև սատարողներ այդ առաջարկին։ Իսկ ինչ ենք անում Հայաստանում, բոյկոտում ենք, ես ինչ եք ասում, ի՞նչ խաղաղության խաչմերուկ, փակեք սահմանը, նրա հետ ռադար եք, այն մյուսի դեմ հետ բացարձակ շփվեք նա մեր թշնամին է,
այսպես վտանգավոր է մի քիչ, որովհետև ինքը հեսա այդտեղ պատ այն մեկը տեսեք պետությունես պետությունես, որ ես վստահ եմ, եթե մեր փոխարեն այդտեղ լինեին, օրինակ, չգիտեմ, եվրոպական մի պետություն ասեք, օրինակ Նիդերլանդները, պիտի որ այդպես անեին, որովհետև դա է պետության շահը, ոչ թե անձնական, իսկ կապիտուլյացիոն կոալիցիայի ներկայացուցիչները զուտ անձնական շահերի հետևից են գնում, փաստերով ապացուցելով 3 տարուց ավել եկել ենք, դրանից առաջվա փաստերին էլ դուք ինձանից լավ եք տիրապետում, հարգելի մեծահասակներ, կարճ դադար մեր եթերում. Դե ինչ, վերադառնանք. Վերադառնանք վրացական վրացի ժողովրդի պայքարին. Չորեքշաբթի երեկոյան Վրաստանի խորհրդարանի շենքի մոտ օտարերկրյա գործակալների մասին օրենքի դեմ կազմակերպված բողոքի ակցիայի ժամանակ իրավապահ մարմինների աշխատակիցները ծեծի էին ենթարկել ցուցարարներին և լրագրողներին։ Միջոցառումների մասնակիցները սոցիալական ցանցերում հրապարակել են համապատասխան կադրեր։ Մասնավորապես հատուկ ջոթկատայինների գործողություններից տուժել են Պուբլիկա Տաբուլա և Ապրիլի առցանց պարբերականների լրագրողները։ Տուժած ցուցարարների թիվը հայտնի չէ։ Ինչպես նշում են ցուցարարները, հատուկ ջոկատայինները բավականին կոշտ են գործել, հետապնդելով նրանց խորհրդարանի հարակից փողոցներով։ Ավելի վաղ ՆԳՆ-ն հայտարարել էր, որ բողոքի ակցիայի մասնակիցները քարեր ու շշեր էին նետել ոստիկանների ուղղությամբ, ինչի հետևանքով տուժել է ՆԳՆ-ը մեկ աշխատակից։ Գերատեսչությունը հաստատել է պղպեղի սպրեյի օգտագործումը ապօրինի գործողությունները ճնշելու համար ճակերտների մեջ, սա կոչվում է ապօրինի գործողություն։ Ծանոթ սցենարներ են, չէ՞։ Մենք արդեն, երբ որ կողքից ենք նայում, ամեն ինչը հասկանում ենք, երբ որ մեզ հետ է տեղի ունենում, մենք սկսում ենք ոչինչ չհասկանալ, վերածվում ենք ամբոխի, բայց ես վստահ եմ հիմա կողքից նայում ենք ու ասում ենք, հո, ծանոթ սցենարներ են, օրինակ լրագրողներին ծեծելը, լրագրողները երևի կարոտել են դրան, չնայած որ կային արտոնյալ լրագրողներ, որոնց չէր կարելի մատով կպչել, բայց օպերատորի տեսախցիկը պետք էր կոտրել, որպեսզի հավասարաչափ, հանկարծ այդ անհավասարությունը շատ աչքի չընկներ, սա մեկ։ Երկրորդ, ժողովրդին հետապնդել փողոցներով։ Երրորդ, ունենալ ներդնել ցուցարարների մեջ քաղաքացիական հագուստով մարդկանց, ովքեր որ բանը, ցույցը, այսինքն բողոքի ակցիան կվերածեն բախումների։ Ցանոթ սցենարներ չեն։ ԿԳԲ-ն աշխատում։ ԿԳԲ-ն իսկ մեր այ նաև այս պատճառով էր, որ կապիտուլյացիոն կոալիցիայի ներկայացուցիչները դեմ էին քվեարկում Հայաստանի արտաքին հետախուզություն ստեղծելու այդ գաղափարին, քվեարկությանը մասնակցում դեմ էին քվեարկում, որ չունենա Հայաստանը արտաքին բան հետախուզություն, որովհետև շատ լավ հասկանում էին այս բաները, վերաձևափոխված ԿԳԲ-շնիկները, որ դա կարող է տանել միտեղ, որտեղ որ ԿԳԲ-ի դիրքերը Հայաստանում կթուլանան։ Իմիջայլոց, երեկ և այսօր համացանցում, այսօր այսինքն, տարածվում է տեսանյութ Խաչատուր Սուկյասյանի հետ կապված, լրագրողի հետ, որ մի փոքր կոպիտ է խոսում, այն որ մի փոքր կոպիտ է խոսում, ես համաձայն եմ, այստեղ ասելիք չունեմ, բայց գոյություն ունեմ պատճառներ, որքան էլ որ դու պատգամավոր ես ու կարող ես տանել այդ ամեն ինչը, բայց եթե լրագրողները վճարված են և որոշակի մարտավարության, քաղաքական մարտավարության շրջանակներում գործելու պատճառով է, որ կարող են քեզ վիրավորել, որ քեզ հունից հանեն, այլ ոչ թե ասենք աննրբանկատության կամ անգրագիտության, այդ ժամանակ հունից դուրս ես գալիս երբեմն, որպեսի նրանք տանեն, ասեն տեսեք ոնց էր ինձ հետ խոսում, իսկ դու ինչպես էիր խոսում։ Գիտեք, ես հանրություն եմ, ժողովուրդ եմ, լրագրողներ, ձեզ բազմից եմ անդրադարձել, լրագրողը իսկապես հանդիսանում է, չնայած դրա մասին շատ ասել ենք, հանրության և օրինակ պետական մարմինների հետ կապող օղակը,
Այս մարմինները կլինի ազգային ժողով, կլինի կառավարություն, կլինի երկրի ղեկավարներ եւ այլն պետական այլ ստրուկտուրաներ։ Ինչ որ քայլեր որ անում են, դու պիտի կարողանաս դա լուսաբանես մասնագիտորեն առանց քաղաքական նշանների, թե չէ դու դատարում ես լինել դեղին մամուլ, դու դառնում ես սև կամ սպիտակ մամուլ։ Սա պիտի ներկայացնես ժողովրդին եւ ժողովրդի պատկերացումները տվյալ գործողություններին, մտորումները, հարցադրումները ներկայացնես այստեղ, երբ որ նրանց հետ ես հանդիպում, հասկացա՞ր, այստեղ պիտի աշխատես դու բավականին օբյեկտիվ, բավականին օբյեկտիվ, չպիտի ունենաս քաղաքական, կարող ես ունենալ պատկերացումներ, քո կարծիքը, բայց քո գործունեությունը դա չպիտի արտացոլի, հասկանում եք, բայց քանի որ մեր լրագրողները սրանից գումարներ ստանալով հանրությունը կապ չունի ինչ ասում, իրանք միած սուտ են գրում, սուտ վերնագիր, մարդիկ կարծելով որ կարող է սուտը ճիշտ է, ինչ որ բարկության այդ նշաններին են տան, զմայլիկներն են դնում, սրանք գալիս են ազգային ժողով, հանրությունը բան ունի, բողոքում է այսինչ բանից, հանրային կարծիքով սա հանրությունը օրը 24 ժամ, շաբաթը 7 օր, ամիսը 30 կամ 31 օր, 4 տարի 1 փետրվարի 29 օր, լրիվ այլ կարծիքի է։ Այ դրա համար էլ նայում ես լսարանը, չգիտեմ, մի 100,000 հոգի մարդ ունի, բայց նյութի տակ 10-12 հոգի է, ինչ որ զմայլիկ դնում, որովհետև ստում եք, սկզբում խապել հավաքել եք այդ մարդկանց, հիմա ստում եք։ Հիմի, այս լրագրողուհին, կին է, ես չեմ բանանի, բայց, ախր հարգելիս, քեզ ուղիղ Խաչատուր Սուրքասյանը ասում է, այն խմբագրությունը, որտեղ որ դու աշխատում ես, անձամբ ես եմ ֆինանսավորել, որ աշխատի, այդ ժամանակ դա նորմալ կարա լինի, առհասարակ ինչ-որ կերպ ֆինանսավորվում են, նոմանվա, իհարկե լավ կլինի, որ հիմնականում գովազդի տեսքով բան, բայց չես կարող բավարարել ծախսերը, մենը փոքր երկիր է, էլի, քիչ հանրությունով, այսինքն գովազնել, որ առաջարկվում է, թանկ չի, որ կարողանաս այդ գումարով աշխատողների վճարես, ես եմ ֆինանսավորել, հետո ինձ եկել ասել, էլ դու չես կարող ֆինանսավորել, որովհետև ԿԳԲ-ն է ֆինանսավորելու, ԿԳԲ-ն, այսինքն դու կարող ես, դու ինքդ չես հասկանում, որ քո գործունեությունը ծառայություն է ԿԳԲ-ի հետ ուժերին, կամ նրանց, ովքեր որ վճարում են, բայց դու ուզած թե չուզած, շատ լավ իմանալով, որ այս նյութը կամ այս նյութի համար քեզ ասում են ապրես լավն է, դու այդ ժողովրդի լեզով ասած ջատին բռնած գնում ես, քեզ դրա համար են պահում, այսինքն դու ուզած չուզած մասնակիցն ես դրա, հիմա ավելի մանրամասն եմ, ես ինձ մարդիկ ճանաչել են սերիալներով, հեռուստանովելներով ու սերիալներով, մի քանի երևի մի տասած սերիալ եմ նկարահանվել, հիմնականում գլխավոր բացասական դերեր, որովհետև դա ես շնորհակալ եմ, որ ինձ վստահել են այդ կերպարները, ես էլ կարծում եմ իրենք էլ ինձանից են շնորհակալ, ուրեմն տեսեք, երբ որ ես ուսումնասիրել եմ, այսինքն ես սկզբում հասկացել եմ, որ ես ինչ ապուշ բանի մեջ եմ ես, այսինքն սցենարը գալիս է, նայում ես, եղել են սերիալներ, որ շատ հիանալի սցենար են ունեցել, եղել են, որ ասում ես, լավ, չի կարա էլի ստեղ սենս խոսացվի, չի կարելի, որ ստեղ նկարվենք, լավ, դե մեր աշխատանքն է, բայց այդ ինչի համարները բերել են ինձ միտեղ, որ ես սկսել եմ ուսումնասիրել ինչ է սերիալն առհասարակ, խի ինքը կա, գոյություն ունի, ուսումնասիրելու արդյունքում եկել եմ այն եզրահանգման, մասնագիտական մոտեցումների, պրոֆեսիոնալ կարծիքների, չգիտեմ ինչերի միջ, եկել եմ այնրան, որ սերիալը հանրության դեմ գործող ռազմավարություն է, որ արվում է հատուկ ուժերի կողմից, և հիմնականում սերիալների գերտերությունները, խոսքս են անսահմանափակ սերիալների մասին, հա, ես չեմ խոսում շորտ սերիալներից, 8, 10, 16, 20 սերիալներից,
Չէ, անսահմանափակ են, որ միշտ իրանք էլ չգիտեն ինչ են անում։ Այս սերիալների գերտերությունները, սերիալների մակարդակով, տոտալիտար, բռնապետական երկրներն են։ Չգիտես ինչու, Բրազիլիա, չգիտես ինչու, բան, Վենեսուելա, այսպիսի բաներ ա գնում, որ այդ ժամանակ, որ ուսումնասիրում էի։ Ռուսաստան, ուրեմն ինչ ա ստացվում, ստացվում ա հետևյալը, դեպրեսիայի ախտանիշներից, առաջիններից մեկը, երբ որ մարդը առանձնանում ա ինքն իր հետ, դադարում ա շփվել, մեր հաղորդումը իզուր չի կոչվում, ազատ շփում, առհասարակ ըստ գիտնականների շփման մեջ ա կայանում երջանկության ամենակարևոր էլեմենտը, շփվելու, անկախ նրանից ինչ տանանից, ինչ չէ շփում, բայց շփումները, մարդը պիտի դա ունենա, այ ժամանակին կինո դահլիճները երբ որ սարքում էին, մարդը գնում էին կինո նայելու կամ ներկայացում նայելու, դուրս են գալի ոչ միայն տպավորված էին, որովհետև ֆիլմից կամ ներկայացումից, այլ իրենք էլ ենթագիտակցորեն գտնվում էին այդ շփման տիրույթում, որտեղ որ շատ մարդիկ կային, շատ մարդկանց ներկայությամբ մի բան էին նայում, հասկանում եք, հիմա հակառակն է սերիալն անում, մարդուն առանձնացնում է իր հետ, կտրում է իրականությունից, նստացնում է հեռուստացույցի առաջ, դու նայում ես, ու եթե քեզ պատմեն այդ օրը ինչ ես նայել, կարող դու չհիշես էլ ինչ ես նայել, ինչ եղավ, խի եղավ, ինչի դու նայեցիր հետ, ինչի կյանքիցդ տվեցիր դրան, չես կարող ասել, այսպես առանձնացնում էին, իսկ առանձնացնելը, բաժանելը ինչի մասին է, այո, տիրելու մասին է, որպեսզի շփումներ չլինեն, երկխոսություններ չլինեն, մարդիկ չփորձեն ըմբռնել ինչ է կատարվում իրենց պետությունում, որ իրենց կյանքը այնքան էլ լավը չի, որ իրենք իրավունքներ առհասարակ ունեն, ու այդ իրավունքները կարող են բարձրաձայնել սերիալներում, դրա մասին չեն սովորեցնում, ճիշտ հակառակ, այն էլ հայկական սերիալներում, բացարձակ իրավունքի բացակայության մասին էր, և այլ իրավունքների գովազդման մասին էր, հասկանում եք, ու սա եղել է տևական ժամանակ, ես, հարգելի լրագրող, այս պատմությունը ինչի պատմեցի, երբ որ հասկացա, որ ես դրա մի մասնիկն եմ, այդ չարիքի մի մասնիկն եմ, և խորքային, ես հիմա համառոտ եմ ասում, բայց խորքային դա մի առելի բան է, երբ որ խորքային ըմբռնեցի, ես ինչի մի մասնիկն եմ, կատրականապես այդ օրվանից հրաժարվել եմ այլևս երբեք նմանատիպ երկար սերիալներում չնկարահանվել, թեկուզ սոված մեռնելուց լինեմ, ես ու ես այդպես ապրել եմ, ես գնացել եմ, նոր արհեստներ եմ սովորել, ինչ ես չեմ սիրում իմ աշխատանքը, չեմ կարոտում իմ, չէ որ դերասան լինել, առհասարակ արվեստի մարդը, մշակույթի մարդը, այդ ապրելա ձևա, ոչ թե ապրելա միջոց, հա, լինել, չգիտեմ, նկարիչ, նրա համարա, որտեվ էդի քո ձևն է ապրելու, ոչ թե որովհետև դու ուզում ես դառնաս նկարիչ, որ լավ ապրես, հասկանում ես, նույնը դերասանը կամ պարարվեստը կամ երկար, մի խոսքով, իհարկե լավ է, որ ստացվում ա, դու կարողանում ես լավ գումարել վաստակել, բայց անգամ չստացվելու դեպքում դա քո ապրելա ձևն ա, դու չես կարող դա տենց հեշտ փոխել, բայց ես ստիպված եմ եղել, արդեն լինելով ամենաճանաչված դերասաններից մեկը, թողնել շատ բաներ ու գնալ այլ աշխատանքների, գնացել հացի փռում փեջնիկ եմ աշխատել, ու ես երջանիկ եմ, ես հաց եմ տխել, ես հաց տխել եմ սովորել, դա ամենամեծ ձեռքբերումներիցս մեկն է, դա հիանալի աշխատանքը, բարդ, դժվար աշխատանքը, բայց օրհնված աշխատանքը, գնացել բորդուր եմ շարել, հասկանում եք, ու նորմալ եմ դա համարել, այո, էտ ա, բայց ես էլ են չարիքի, են գերագույն չարիքի մի մասնիկը չեմ լինի, այ հիմա հարգելի լրագրող, մի քիչ պետք ա դրսևորես քեզ մեջ քաջություն, և ես ամեն ինչի մասին տունը խորհես, ու մտածես, ասենք, եզրակացություն ես, դու ես ամեն ինչի իմանալուց հետո քեզ խաբելու ես, որ մեկ ես դրա մասնակիցը չեմ, ու գնալու ես շարունակես, թե գուցե մի պահ դադար վերցնես, գուցե քո կայքը ստեղծես,
Գուցե տեղափոխվես այլտեղ։ Թե դու ուզում ես չարիքի մի մասը, ունես այդ սկզբունքայնությունը, թե ոչ։ Այստեղ հարցեր կան արդեն։ Դե իհարկե առավոտի մասին չխոսեմ, առավոտի մասին ենք անա ապուշություն նրա դուրս տվել, դրա մասին չի խոսք, անգամ չգիտեմ, չեմ էլ հիշում անուններով էս լրագրողներ, թե մեկ ուրիշ խմբագիր կլիներ, չգիտեմ, բայց ախր դա տեսանելի է։ Երբ որ դու վճարվում ես, դու պիտի ստուգես որտեղից, ինչ ես վճարվում, ինչու է աշխատավարձը այսքան կամ այսքան։ Ես հիմա դրա համար եմ հանգիստ սրտով այստեղ այս աշխատանքը իրացնում։ Ճիշտ է, փորձում են շատ ստեր տարածել, գնելը սրանից ա վարսատրվում, նրանից ա վարսատրվում, այսքան միլիոնով, այսքան միլիարդով, չգիտեմ, էլ սեփական սուպերմարկետների ցանցուն էլ ապօրինի երեխեք ունեն, ինչ ասես խոսել են, ինչ ասես, արդեն չեմ էլ զարմանում, բայց գնելը աշխատանքից դուրս ա գալիս, եթե ընկերներից որևից է մեկը մեքենայով չի եկել, գնելի հետևից գնելը մի քիչ կամ ոտ-ոտ կքայլի, կամ ես շատ շտապելու դեպքում տաքսի կնստի, կամ տրանսպորտ կնստի, եթե շատ չի շտապում, չնայած հիմնականում շտապում եմ հանդիպումներ ես կողմ ենքում, այդ սաղի մաշվին, իսկ աշխատավարձից բաց դրած է, հանգիստ կարա հարցում անեք, ստանաք ու զարմանաք ոնց թե, բա այսը լրագրողի մասով, հիմա մի համառոտ անդրադառնամ կարևոր թեմայի, ժողովուրդ ջան, ձեզ մոտ հարց չի առաջանում, ինչի հանգարց Տավուշի մարզի այս խժդժությունների կազմակերպիչ, հրահանգիչ որոշ ուժերի կողմից նշանակվեց Բագրատյոն Սրբազանսկին։ Ինձ մոտ հարց առաջանում է, որովհետև Բագրատ Սրբազանը այն հեղինակությունը չուներ, որ նման բան աներ, առավել ևս որ քաղաքական կոչված կոալիցիոն կապիտուլացիոն կոալիցիայի ներկայացուցիչներ արդեն տատախվել էին, որոշ ռազմահայրենասիրական կոչված խմբավորումներ արդեն այնտեղ էին ու հակապետական ինչ-որ ելույթներ էին ունենում զարմանալիորեն, բայց հանկարծ ամեն դեպքում եկավ, կանգ առավ Բագրատյանի բանիտը, ինչի՞, տեսեք, լուրեր են պտտվում, որ Գարեգին Բ-ն առողջական լուրջ խնդիրներ ունի, արդեն այդքան ժամանակ է, մի քանի տարի է, պատերազմից առաջ դեռ, ու այստեղ պիտի գնա, թե կռիվը իրանց մեջ է սրբազանների, ով է զբաղեցնելու այդ տեղը։ Բագրատ Սրբազանը իմ կարծիքով իր նվիրվածության երդումը առանձին սենյակներում տվել է, և մեծ հաշվով ԿԳԲ-ի ներկայացուցիչ ուժերին, քաղաքական ուժերին է թվում, հարմար է Բագրատ Սրբազանը, և նա պիտի ակտիվանա, սկզբում Աչապահյանն էր ակտիվացել, բայց Աչապահյանը այնպիսի սխալներ գործեց, որ աններելի էին դրանք, և հանրայիններ, դա, հա, իրեն մցրեցին երկրորդ պլան Բագրատին, բայց որովհետև Բագրատի խոսքը մի քիչ ավելի գրավիչ էր, էլ ինչ-որ հայրենասիրական նոտաների տակ, բան, սենց, փորձում է խուսափի կոշտ կոպիտ հայհոյախառն լեքսիկոնից, փորձում է խուսափի, բայց, մի սրբապիղ գործունեությամբ էլ նա է զբաղված, միչե մի քանի, և բնավորությամբ էլ շատ հետաքրքիրն է, ծիծաղելի տեսանկյունից է հետաքրքիրը, և հիմա Բագրատ Սրբազյանի վրա է, Բագրատ Սրբազյանը ուզում է ապացուցի, որ իր վրա կանգ առնի, իհարկե ամերիկաներից էլ կան մրցակիցներ և այլն, բայց երդումը արդեն տված է իմ կարծիքով, և կխնդրեմ ձեզ, երբ որ ասում ենք այս ԿԳԲ-ի համակարգը զավթել է մեր եկեղեցին, երբ որ անձամբ ես եմ ասում դա, ուրեմն հավատացեք, այդտեղ այնքան ասելիքներ կան,
Ուղղակի ես վախենում եմ, որ եթե ուղիղ ձեզ ասեմ խոսքը ինչերի մասին է, ձեզանից շատ շատերը կարողա ճիշտ չմբռնելով դադարեն գնալ եկեղեցի։ Իսկ ես քրիստոնյա մարդ եմ, ես չեմ ուզում դա տեղի ունենա։ Ես դա չեմ ուզում տեղի ունենա։ Բայց մյուս կողմից, ինչի է ԿԳԲ-ն եկեղեցում հայտնվել, ինչի է իր ագենտուրային լցրել, որովհետև դա ամենամեծ ինֆորմացիոն աղբյուրներից մեկն է։ Ունես ինֆորմացիա, ինֆորմացված ես, ուրեմն տիրում ես։ Իսկ ինֆորմացիայի մեծ մասը շատ դեպքերում մեր քաղաքացիներն են իրենց բերանով պատմում խոստովանահայրերին։ Եթերում ազատ շփումներ, կհանդիպենք։